Լոռու մարզպետարանում հաշվետվությունները շարունակվում են, այսօր իրենց կատարած աշխատանքների մասին խոսել են ներքին աուդիտի բաժնի աշխատակիցները, 2015 թվականին իրականացվել է 91, իսկ այս տարի պլանավորում են կատարել 87 աուդիտ։ Իսկ համարզպետարանի ընտանիքի կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժինը 2015 ամփոփում է տպավորիչ թվերով, մանկատուն է տեղափոխվել 19 երեխա, դուրս է գրվել 20-ը, կանխարգելվել է 18 երեխայի մուտքը մանկատուն, ուսումնասիրվել է 260 կյանքի դժվարին իրավիճակում գտնվող երեխայի կյանքը։ Դոլարը շարունակում է ամրապնդվել, ռուբլին ազատանքման մեջ է, իսկ մոսկովյան բանկերը արտարժույթի պակասորդ են գրանցում անդրադարձ ստեղծված իրավիճակին։ Եվ Վանաձորի Ավետիսյան 57-59, ինչպես նաև Դեմիրճյան 28 շենքերը վթարային վիճակում են, բնակիչների շատերը լքել են շենքերը, մնացողներն էլ վախով են ապրում։ Ֆորտունա եթերում լրատվության ժամ է, սամոլորակի գլխավոր թողարկումն է, բարև ձեզ։ Եվ այսպես Լոռու մարզպետարանում հաշվետվությունները շարունակվում են, այսօր իրենց կատարած աշխատանքների մասին խոսել են ներքին աուդիտի բաժնի աշխատակիցները, 2015 թվականին իրականացվել է 91, իսկ այս տարի պլանավորում են կատարել 87 աուդիտ։ Վաչե Մատինյանն է լսել հաշվետվությունը։ Լոռու մարզպետարանի աշխատակազմի ներքին աուդիտի բաժինը մարզպետ Արթուր Ալբանդյանի ներկայացրեց 2015 թվականին կատարած աշխատանքների հաշվետվությունը։ Բաժնի պետ Լևոն Բերոյանը նշեց, որ 2015 թվականին բաժնի կողմից իրականացվել է 91 աուդիտ։ Ֆինանսական հաշվետվությունների, ֆինանսական բնույթի տեղեկություններում և հաշվապահական գրառման գրանցումներում արտահայտված տվյալների արժանահավատության գնահատման, ֆինանսական գործառույթներին առանձին տեսակների օրինականության ստուգումների, մարզի 3 քաղաքային համայնքներում 49 կրթական և 1 մշակութային մասով։ 2013-ի համեմատ 15 թվականին պատկերը կտրուկ փոխվել է։ Նախկին խախտումները և թերությունները համարյա չեն արձանագրվում, որը հնարավորություն է տալիս 1 քայլ ավելի առաջ գնալ, նշեց Լևոն Բերոյանը։ Աուդիտի ընթացքում արձանագրվել են բազմաթիվ բնույթ խախտումներ և թերություններ, որոնց մի մասը ընդհանական են և նույնությամբ կրկնվում են բոլոր կազմակերպություններում։ Առավել հատկանշական են հետևյալի երևույթները։ Տնօրենների կողմից տրված հրամաններում բացակայում են իրավական հիմքերը, խախտումներով է իրականացրել հրամանագրերի վարումը։ Առկա են դեպքեր, երբ հրամանագրերը էջակալված, կարված և կնիքված են։ Հրամանագրերում առկա են ոչ գրագետ ձևակերպումներ, ինչպես նաև նախապես կամ ուշացումով գրված հրամաններ։ Հրամանագրերում կատարվել են ինչպես հաստիքացուցակի, այնպես էլ տնօրենի արձակուրդի օրերի վերաբերյալ ապօրինի գրառումներ, առկա են սխալ ձևակերպումներ աշխատողների արձակորդային հրամաններում, առկա են խախտումներ աշխատողների միջին աշխատավարձը հաշվարկելիս։ Լևոն Բերոյանը նշեց, որ նախորդ տարիներին աուդիտի գործառույթների իմաստով արձանագրվել են գոհացուցիչ արդյունքներ, որը մեծ հնարավորություններ է տվել հաջորդ տարի ուսումնասիրել գործունեության այլ ուղղություններ, մասնավորապես մանկավարժական խորհրդի գործունեությունը, ուսուցիչների շարունակական վերապատրաստման և ատեստավորման գործընթացները, ուսուցչի թափուր տեղի համարմրցույթի կազմակերպման գործընթացները, տարիֆիկացումներում և ֆինանսական հաշվետություններում անճշտությունների բացահայտումը, կառավարման խորհուրդների ձևավորման գործընթացները նոր կարգի համապատասխան, Հայաստանի կրթության գիտության նախարարի կողմից հաստատված ուսումնական պլանի պահանջների կատարումը, պետության սեփականություն հանդիսացող բաժնեմաս ունեցող ընկերություններում շահաբաժինների Հայաստանի պետական բյուջե վճարման գործընթացը, մարզի առողջապահական ընկերություններում վճարովի ծառայությունների դիմաց կատարված մուտքերի արժանահավատությունը, կազմակերպությունների կողմից ֆինանսական հոսքի արդյունավետ իրականացման ընթացքի աուդիտ։ Ներքին աուդիտի բաժնի կողմից 2016 թվականին նախատեսված է իրականացնել 87 աուդիտ, այդ թվում համակարգի գնահատման 53, ֆինանսական 31, կատարողական 3 աուդիտ։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Լոռու մարզպետարանի ընտանիքի կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժինը 2015 ամփոփում է տպավորիչ թվերով, մանկատուն է տեղափոխվել 19 երեխա, դուրս է գրվել 20-ը, կանխարգելվել է 18 երեխայի մուտք մանկատուն, ուսումնասիրվել է 260 ընտանիքի դժվարին իրավիճակում գտնվող երեխայի կյանք։ Այս թվերը բաժնի հաշվետվությունից էին առավել մանրամասն առաջարկվող տեսանյութում։ Ընտանիքի կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետ Նարեկ Սարգսյանը մարզպետ Արթուր Ալբանդյանի ներկայացրեց 2015 թվականին կատարած աշխատանքների հաշվետվությունը։ Նարեկ Սարգսյանը նշեց, որ մշակվել և իրականացվել են ընտանիքի կանանց և երեխաների պաշտպանության ուղղված բազմաթիվ ծրագրեր, մարզում ուսումնասիրվել են գենդերային հիմնահարցերը, ոստիկանության համապատասխան ծառայությունների հետ համատեղ քննարկվել են մուրացիկ, թափառաշրջիկ, իրավախախտ, հանցագործություն կատարած անչափահասների խնդիրները, անհրաժեշտության դեպքում արվել են ուղղորդումներ համապատասխան
պատասխան հաստատություններ։ Պրոֆիլակտիկ աշխատանքներն իրականացվել իրենց երեխաների վրա բացասական ներգործություն ունեցող հակասոցիալական վարքագիծ դրսևորող ծնողների հետ։ Իրականացվել է հանրակրթությունից դուրս մնացած, այդ թվում կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների կրթական իրավունքի պաշտպանությունը, նրանց ներգրավելով հանրակրթական ուսումնական հաստատություններում։ Ընդհանուր հաշվառման մեջ է գտնվում 24 երեխա, որից 4-ը աղջիկ, իսկ 20-ը տղա։ Նրանցից 12-ը կատարել են հանցագործություն, 7-ը իրավախախտ են, 4-ը դուրս են մնացել կրթությունից, իսկ 1-ը մուրացիկ է։ Ուսումնասիրվել են թվով 260 կյանքի դժվարին իրավիճակներում գտնվող երեխաներ, կատարվել են նրանց կարիքների գնահատում, ուսումնասիրման և գնահատման արդյունքների հիման վրա մշակվել են կյանքի դժվարին իրավիճակում գտնվող երեխաների սոցիալահոգեբանական վերականգնման անհատական ծրագրերը և ապահովվել նրանց իրականացումը համապատասխան հաստատություններում։ 2015-ին մանկատներ են տեղափոխվել 19 երեխա, որոնցից 2-ը մասնագիտացված մանկատուն, մանկատնից դուրս են գրվել 20 երեխա, կանխարգելվել է 18 երեխայի մուտքը մանկատուն։ Երեխաների խնամքի և պաշտպանության գիշերօթիկ հաստատությունը ընդունելության նպատակով կատարել է երեխաների և ընտանիքների ուսումնասիրություն, որի արդյունքում 28 երեխա ընդունվել, 24 երեխա դուրս է մնացել նշված հաստատություններից։ Համապատասխան աշխատանքի և խորհրդատվության արդյունքում կանխարգելվել է 25 երեխայի տեղավորումը խնամքի հաստատություն։ Կյանքի դժվարին իրավիճակում գտնվող ընտանիքին ուղված դիակոնյա կազմակերպության աջակցությամբ իրականացվել են հումանիտար օգնության ծրագրեր սննդի, հագուստի, գրանական պարագաների տեսքերով։ Դիակոնյա կազմակերպության հետ համատեղ կազմակերպվել է 80 սոցիալապես անապահով ընտանիքների երեխաների ամառային հանգիստը ճամբարում։ Ամերիկյան ամքոր կազմակերպության Հայաստանի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության հետ համագործակցությամբ իրականացվել է հումանիտար օգնության ծրագիր 4 սննդի տեսքով։ Առավոտ ՀԿ-ի հետ համատեղ իրականացվել է ուսումնասիրություն և կանխվել է 30 երեխաների մուտքը խնամքի հաստատություն և մանկատուն։ Բեռնաթափման ծրագրի շրջանակներում ընտանիք է վերադարձել Վանաձորի մանկատան 7, Վանաձորի երեխաների խնամքի և պաշտպանության թիվ 1 հաստատության 5, Վանաձորի մտավոր թերզարգացում ունեցող երեխաների թիվ 1 հատուկ դպրոցի 3, Սպիտակի թերզարգացում ունեցող երեխաների թիվ 1 հատուկ դպրոցի 6 երեխա։ Մարզպետ Արթուրն Ալբանդյանը դրական գնահատեց տարվա ընթացքում բաժնի կողմից կատարած աշխատանքները, նշելով, որ բաժինը մարզպետարանի լավագույն ստորաբաժանումներից մեկն է։ Եթե չլիներ բաժնի ակտիվությունը, եթե չլիներ բաժնի պրոֆեսիոնալիզմը, ես վստահ եմ, որ այս պիլոտային ծրագրերը կիրականացվեն այլ մարզերում, այլ ոչ թե լեռնային մարզում։ Հաշվետվության վերջում մարզպետը մի շարք ՀԿ-ների ներկայացուցիչներին հանձնեց պատվոգրեր։ Պաչեմատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Դոլարը շարունակում է ամրապնդվել, ռուբլին ազատանկման մեջ է, ստեղծված իրավիճակի մասին զրուցելու եմ Անահիտ Կարապետյանի հետ։ Անահիտ, հետաքրքիր է, ինչ փոխարժեքներ է սահմանել այսօր Հայաստանի կենտրոնական բանկը արտարժույթի համար։ Այսօր կասեմ, որ հունվարի 21-ին դարձյալ աճ է գրանցել դոլարը և այն կազմում է 486.35 դրամ, նախորդ օրվա համեմատը աճելով 0.66 դրամով։ Եվրոյի փոխարժեքը կազմել է 529.68 դրամ, նվազում գրանցվել է 0.94 դրամ։ Բրիտանական ֆունտի փոխարժեքը կազմել է 689.69 դրամ, աճ գրանցվել է այս դեպքում 0.69 դրամով, իսկ ռուսական ռուբլու փոխարժեքը կազմել է 5.77 դրամ, նվազել է 0.31 դրամով։ Թանկարժեք մետաղների դեպքում ևս փոփոխություններ են գրանցվել հետևյալ թվերով. Արծաթը 219.69, ոսկին 17227.53 դրամ է գրանցել իր ցուցանիշը և պլատինը 12821.94 դրամով։ Շատ բարի, եւ էլեկտրոնային մամուլում շատ հրապարակումներ կան այն մասին, որ Մոսկվայում արտարժույթի պակասորդ են նկատվում, այդ մասին ինչ քեզ հանդիպել։ Ասեմ, որ կանխիկով արտարժույթի պահանջարկն իսկապես աճել է, ինչպես ցույց են տալիս ռուսաստանյան մի շարք բանկերում գրանցված այսօրվա գրանցված դինամիկան, խոսեն կոնկրետ բանկերով, բանկ Մոսկվի մասնաճյուղերից մեկում կեսօրին արդեն արտարժույթ բոլորովին չկար, համանման իրավիճակ էր նաև Ավանգարդ բանկի մասնաճյուղերում, որտեղ արտարժույթը ընդհանրապես իսպառ վերացավ դեռ Երևանի ժամանակով ժամը 15-ին, այսինքն կեսօրի դրությամբ արդեն ցուցանիշը կտրուկ փոփոխության էր ենթարկվել։ Աբսոլյուտ բանկից էլ հայտնում են, որ պատրաստ են դոլար վաճառել 89 ռուբլի փոխարժեքով։ Նման իրավիճակ նաև Բիմ բանկում էր, այս մասին փոխանցումների հետ կապված ցուցանիշները փոխվել են նաև Սբերբանկի մասնաճյուղերից մեկում, գործակալության թղթակցին համաձայնել են 1500 դոլար վաճառել 88.9 ռուբլի փոխարժեքով, այն պարագայում, երբ բորսան դոլար վաճառվում էր ընդամենը 84.3 ռուբլով։
Շատ բարի շնորհակալություն այդ տեղեկությունների համար։ Հիմա խոսելու ենք Վանաձորի Ավետիսյան 57, 59 եւ ինչպես նաեւ Դեմիրճյան 28 շենքերի մասին։ Դրանք վթարային վիճակում են, բնակիչներից շատերը լքել են շենքերը, մնացածն էլ վախով են ապրում։ Իրավիճակին ծանոթացել է Հերմինե Յավրյանը։ Օրերս անդրադարձել էինք Սուխումի 4 շենքի խնդիրներին, որոնցից գլխավորը շենքի ամրացման կամ բնակիչներին այլ բնակարան տեղափոխելու հարցներ, քանի որ շենքը վթարային է, խարխլված հիմքից մինչև տանիք։ Նրանք, ովքեր հնարավորություն են ունեցել լքել շենքը, արդեն ապահովության մեջ են, ովքեր ոչ, ապրում են դամոկլյան սրի ներքո, ահա սրտներում, աղոթքի շուրթերին։ Սրանք Հելավետիսյան 59-ի ավերակներն են, 88 երկրաշարժից հետո շենքի միջին շքամուտքներում ընդհանրապես բնակվող չկա, պարզապես բնակվել անհնարին է։ Թե ինչպեսին է կյանքը բաց երկնքի տակ, այս շենքի բնակիչներին պատկերացնել պետք չէ, շենքի տանիքը բարի բուն իմաստով բաց է, վերին ու ստորին հարկերն ամայի են, միջին հարկերում էլ ապրում են հիմնականում ձերթոշակառուները։ Շենքի դիմային հատվածում պատշգամբները կախված են դեպի դուրս, իսկ ներսի պատերն այնքան փխրուն են, որ ձեռքով դիպչելիս անգամ փշրվում, թափվում են, առաստաղից կաթում է, ջրատարի ջուրը սառչում։ Տարիներ առաջ շենքի բնակիչներին հրահանգվել էր լքել տարածքը, սակայն օթևան չունենալու պատճառով շենքի քանդման որոշումը հետաձգելուց հետո բնակիչների մի մասը վերադարձավ իր տուն։ Որոշեցին բնակարանները գազաֆիկացնել, թույլ տվություն ստացան միայն վթարայնության կարգն իջեցնելուց հետո։ Ստուգվել է 89 թվականին և ստուգվել է 91 թվականին, դրանից հետո փոխել են գազը սարքելու մարդ, քաղաքապետանը սարքելով փոխեցին մի կարգիչացին, որ թույլատրեն գոնե գազ կային։ Չորրորդից երրորդի չասին, որ կայնանք գազ քաշեք, բայց սա ինչն է, երրորդ մենք չենք։ Ավետիսյան 59-ի բնակիչներից ոմանք արդեն երկար տարիներ է փակել են բնակարանի դռներն ու տեղափոխվել իրենց իսկ կառուցած հյուղակներ։ Շենքի դիմացի այս բարձունք աստիճաններով տուն հասնելը դժվար է, անգամ ամռանը, ինչ մնաց ձմռան սրտին ու սառույցին։ 28 տարին պտի լրանա, դոմիկ մենք ապրում, ամուսինս, կիսուրս մահացել են, կրանով իջեցրել են, որ տանեն հողարկավորեն, մնում եմ ես, ինչքան դիմել ենք, ոչ մեկից դրա կամ պատասխան չենք ստացել։ Նշվածներն ու Գրիգոր Լուսավորչի 28 շենքը քաղաքապետարանի հաղորդած տեղեկատվության համաձայն Վանաձորի վթարայնության 3-րդի միջին և ծայրահեղ վնասվածություն ունեցող 84 շենքերից մի քանիսն են միայն, որոնց վերականգնման հարցը բազմիցս բարձրացվել է Վերինատյաններում, սակայն պետական բյուջեի միջոցների սղության պատճառով չի լուծվել։ Վերջին տարիներին և շենքերի վիճակն է վատթարացել և ծախսերի շուկայական արժեքը բարձրացել, այնպես որ քաղաքապետարանի 10 տարվա բյուջեն անգամ բավարար չէ խնդիրը տեղական մակարդակով լուծելու համար։ Վերջին անգամ Վանաձորում ամրացման աշխատանքներ կատարվել են 2003 թվականին։ Ու արդեն պատկերացրեք 13 տարի մեր քաղաքում նմանատիպ գործեր այլևս չեն կատարվել, որը պետական հոգատարության խնդիր է։ Որպեսզի դուք իմանաք, թե քաղաքապետարանը ինչ է արել, մենք և քաղաքապետարան աշխատակազմը, քաղաքապետի ինքը և ավականո անդամները բազմիցս ուղրեցնելով դիմել են և երկրի նախագահին, և վարչապետին, կառավարությանը, մարզպետին, այսինքն բոլորը տեղեկացված են։ Եվ այս հարցում միայն ասենք քաղաքապետարանի վրա հենց ուղղորդված, ես տեսնում եմ, որ ուղղորդված ճնշում կա հենց քաղաքապետարանի վրա, տարբեր տիպի հարցազրույցներ, մամլո ասուլիսներ, դե կարդում եք այդ ամեն ինչը, որ ասենք քաղաքապետարանը անելիքներ ունի, քաղաքապետարանը պիտի գույքագրի, մենք վաղուց են գույքագրել, և այդ ամենը ներկայացրել ենք և մարզպետարան, և կառավարություն։ Եվ սպասում ենք հարցի լուծմանը, որը որ մեր ուժերից վեր է։ Եթե կոնկրետ լինի նման, ասենք նման որոշում, նման հույս, որ այդ մարդկանց համար ինչ-որ բան պետք է արվի, անմիջապես կկատարվի, թե քանի ընտանիքին պիտի տեղափոխվի վարձով, քանի ընտանիքը հանակացան տարվի։ Բոլոր շենքերը չէ, որ մենք համաձայն ենք, որ այդպիսի վթարայության աշճանի են, կան որոնք, որ շատ ավելի ամուր են, քան ներկայացված է, կան և որ արդեն տարիների ընթացքում բնակլիմայական պայմանները ավելի են վատթարացրել շենքի վիճակը։ Քաղաքաշինության նախարարության կողմից Վանաձորի 3 շենքում կատարած ուսումնասիրության արդյունքում պարզ է դարձել, որ նպատակահարմար չէ շենքերում ամրացման աշխատանքներ կատարել, մեկ շենքի ամրացման համար նվազագույնը 1 միլիարդ դրամ է հարկավոր։ Եվ նախնական հաշվարկով ստացվեց, որ 3 շենքերի ուժեղացումը մոտավորապես կազմա 3 միլիարդ դրամ, որի մեջ մտնում է տեխնիկական հսկողությունը, ինչպես նաև սեսմանկայունության խնդիրը։ Եվ այդ 3 շենքերի ուժեղացման ժամանակ լուծվում էր մոտավորապես 51 ընտանիքի խնդիր, իսկ 51 ընտանիքի է, որը իրենից ներկայացնում է բավականաչափ գումար, ավելի նպատակահար մարա ԲԳՎ-տան, որը կազմա 250 միլիոն, որտեղ 3 միլիարդը, որտեղ 250 միլիոն, այսինքն մարդկանց ռեալ հարց են լուծում։
Շենքերի վթարային վիճակի կայունացման ուղված քայլեր ամենայն հավանականությամբ 2016-ին չեն լինի, համապատասխան որոշում դեռևս չկա։ Հերմինե Եվրյան, Համլետ Պապանյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Այսքանն էին նախատեսել այս թողարկման համար, շարունակեք դիտել Fortuna, մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։